Իրան հարությունը Հովանեսյանին ճանաչել 1-ը, Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի գրքին։ 181-րդ ուղղված 3-րդ մասի առաջին կետով նախատեսված ամսագործության կատարման մեջ նրա նկատմամբ նաև Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի գրքի 67.1 ուղղվածի կիրառման նշանակել պատիժ ազատազրկում 5 տարի 6 ամիս ժամկետով առանց միջի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենքի գրքի 73-րդ ուղղվածի 3-րդ մասի կիրառելով վերացնել Երևանի քաղաքեր Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասյան դատարանի 2012 թվականի դեկտեմբերի 13-ի դատավճռով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ ուղղվածի 3-րդ մասի առաջին կետով ազատազրկման ձևով 4 տարի ժամկետով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառելը, երկրորդ դատավճռով նշանակված 5 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկմանը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 67-րդ ուղղվածի կիրառման մասնակիորեն գումարելով նախորդ դատավճռով նշանակված և չկրած պատժից 6 ամիս ժամկետով ազատազրկումը Տիգրան Հարությունյանի Հովհաննեսյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամկետով առանց մի քի բռնագրավման։ Տիգրան Հովհաննեսյանի պատժի կերման սկիզբը հաշվել 2013 թվականի հունիսի 25-ից, նրա նկատմամբ որպես խափան միջոց ընտրված կանոնավորումը դվում էր ամփոփող միջոցին դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելը։ Էդիտա Հարցունի Ալիխանյանին ճանաչել 1-ը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 214-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 181-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով նախատեսված անցագործությունների կատարման մեջ նա նկատմամբ նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 214-րդ հոդվածի 3-րդ մասով ազատազրկում 1 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 181-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ազատազրկում 4 տարի 6 ամիս ժամկետով առանց միջի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 66-րդ հոդվածի 4-րդ մասի կիրառման նշանակված պատիժները մասնակիորեն գումարելով Էդիտա Ալիխանյանի նկատմամբ անցակների համացության նշանակել պատիժ ազատազրկում 5 տարի ժամկետով առանց միջի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ազատազրկման ձևով նշանակված վերոնշյալ պարժին հաշվարկելով Էդիտա Ալիխանյանի կալակի տակ գտնվելու 2 տարի 9 ամիս 17 օրը նրա նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի 2 ամիս 13 օր ժամկետով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 70-րդ հոդվածի կիրառման նշանակված պատիժը 2 տարի 2 ամիս 13 օր ժամկետով ազատազրկումը պայմանականորեն չկիրառել եւ Oh!